Today, our exclusive guest is the US Ambassador to Armenia, Christina Quinn. Այսօր մեր բացառիկ հյուրն է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը։ Տիկին դեսպան, հաճելի է ձեզ հյուրընկալել։ Անցած շաբաթ մենք երկուսս էլ Բրյուսելում էինք, որտեղ Հայաստանի արևմտյան գործընկերները խոստացան հավելյալ ֆինանսական աջակցություն եւ վերահաստատեցին իրենց հանձնառությունը Հայաստանի տնտեսության ու ժողովրդավարության ամրապնդմանը։ Արդյոք որևէ համաձայնագիր է ստորագրվել երաշխավորելու, որ այս աջակցությունը լինի շարունակական, անկախ թե ինչպես կավարտվեն մի քանի ամսից Բրյուսելում ու Միացյալ Նահանգներում սպասվող ընտրությունները։ Both in Brussels and the United States. Well, I think the agreement was that we'll just continue our very good and growing dialogue. Պայմանավորվածությունն այն էր, որ մենք պարզապես շարունակելու ենք մեր շատ լավ ու աճող երկխոսությունը։ Ես ավելի շատ կխոսեմ Միացյալ Նահանգների մասով, քան Եվրամիության, քանի որ ակնհայտորեն դա է իմ պատասխանատվության տիրույթը։ Կարող եմ ասել, որ անցած 1 տարում, ինչ եկել եմ Հայաստան, մեր հարաբերությունները գրեթե բոլոր ոլորտներում ընդլայնվել ու խորացել են։ Ես հպարտ եմ, որ մենք այդչափ առաջընթաց ենք գրանցել եւ կարծում եմ, որ կշարունակենք դա։ Եվ այն, ինչ մենք ընդգծեցինք Բրյուսելյան բարձր մակարդակի հանդիպմանը, պարզապես ցույց է տալիս առաջընթացը, որին հասել ենք հատկապես վերջին մի քանի տարիներին։ Ես կարծում եմ, որ առաջիկայում կշարունակենք այդ առաջընթացը։ And I think the progress we're going to continue to make going forward. Այսինքն դուք կարծում եք, որ այդպես կլինի, բայց համաձայնագիր այդ հարցով չկա։ Well, we agreed to continue talking about all these issues. Դե մենք պայմանավորվեցինք շարունակել քննարկումներ այս բոլոր հարցերի շուրջ, այնպես որ այդ տեսանկյունից իհարկե մենք կշարունակենք զրույցը։ I heard in Brussels that the US Ինձ Բրյուսելում ասացին, որ Միացյալ Նահանգները դիտարկում է Հայաստանի սահմանին Եվրամիության դիտորդական առաքելությանը միանալու հնարավորությանը, ինչպես կանադացիները արեցին անցած տարի։ Կհաստատեք այս տեղեկությունը, կան արդյոք նման քննարկումներ։ No, we haven't made any sort of plans on that so far, but Ոչ, մինչև հիմա մենք նման պլան չունենք, բայց իհարկե ապագայում ոչինչ չենք բացառում։ Սակայն առայժմ ոչինչ չունեմ հայտարարելու։ but for now I don't have anything to announce. and since the main question on the topic was about Քանի որ Բրյուսելյան հանդիպման օրակարգի հիմնական հարցը Հայաստանի դիմադրողականության բարձրացումն էր, կուզեի մի փոքր խորանալ այս թեմայի մեջ։ Վերջին հարցումների համաձայն անվտանգությունն է հայաստանցիներին ամենից շատ հուզող խնդիրը, եւ մենք տեսանք, որ Ֆրանսիան ամրապնդեց ռազմական համագործակցությունը Հայաստանի հետ, մատակարարելով զինատեսակներ, չնայած խոչընդոտներին։ Միացյալ Նահանգները կհետևի Ֆրանսիայի օրինակին։ So I would say that the United States Ես կասեի, որ Միացյալ Նահանգները եւ Հայաստանը շատ ակտիվ ու բովանդակալից քննարկումներ են ունենում անվտանգության եւ պաշտպանության մասին։ Դա էլ է շարունակական թեմա եւ կարծում եմ, որ վերջին 1 տարում այս թեմայով զգալի ընդլայնում ենք ունեցել։ in the past year. So just as a couple of examples, last year we had our very first joint military exercise. Ընդհանրապես մի քանի օրինակ։ Անցյալ տարի մենք մեր առաջին համատեղ զորավարժությունն անցկացրեցինք 2008 թվականից ի վեր։ Կարծում եմ դա շատ կարևոր ազդանշան է, որ Միացյալ Նահանգները եւ Հայաստանը կարող են աշխատել իրար հետ պաշտպանական ոլորտում։ Նաեւ հավելյալ ուղիներ ենք փնտրում, որ կարողանանք շարունակել այդ աշխատանքը։ And sit with Armenia's Ministry of Defense. Մենք նաև ունենալու ենք խորհրդական, որը կարող է գալ եւ նստել Հայաստանի պաշտպանության նախարարության հետ, օգնելու կարողությունների զարգացմանը։ Հատկապես այն պատճառով, որ Հայաստանը շահագրգռված է ընդլայնել իր մասնակցությունը այնպիսի հարցերում, ինչպիսիք են խաղաղապահությունը եւ այլ խաղաղ նախաձեռնություններ։ Մենք ուզում ենք օգտակար լինել եւ կաշխատենք եւ ներքին բարեփոխումների ուղղությամբ, թե ինչպես Հայաստանի պաշտպանության նախարարությունը համապատասխանեցնել ժամանակակից չափանիշներին եւ ապա նաեւ թե ինչպես ավելին անել խաղաղապահ ոլորտում։ To do more in the peacekeeping area. Բայց այս պահին, որքան հասկացա, որևէ քննարկում չկա զենք ու ռազմամթերք մատակարարելու շուրջ։ Actually, we have an ongoing discussion about what Իրականում մենք շարունակական քննարկում ունենք, թե ինչ կարող է Հայաստանին անհրաժեշտ լինել ռազմական ոլորտում։ Արդեն պայմանավորվել ենք մի քանի բանի շուրջ։ Այդ պայմանավորվածություններից մի բան կարող եմ առանձնացնել։ Հայաստանը խնդրել էր զրահապատ շտապօգնության մեքենաներ, որոնցով նրանք կարող են մտնել ցանկացած հակամարտության տարածք եւ այդ մեքենաներով տեղափոխվող մարդիկ պաշտպանված կլինեն։ Մենք արդեն պայմանավորվել ենք, որ առաջ ենք գնալու այս հարցում եւ այժմ աշխատում ենք դրա իրագործման եղանակների վրա, որպեսզի կարողանանք տրամադրել այդ օգնությունը։ Եվ ինչպես նշեցի, ամենատարբեր թեմաներ ենք քննարկում ու փորձում ենք տեսնել, թե որտեղ կարող ենք օգտակար լինել Հայաստանին նրա պաշտպանության առումով։ for Armenia in terms of its defense. Despite Secretary Blinken's recent call to President Aliyev
Չնայած պետքարտուղար Բլինքենը վերջերս զանգահարեց նախագահ Ալիևին ընդգծելով, որ սահմանին լարվածության աճն արդարացում չունի, մենք շարունակում ենք տեսնել Ադրբեջանի կողմից ապատեղեկատվություն, ինչպես նաև հրադադարի խախտումներ, ինչը նաև մեր լրագրողներն են հաստատում։ Այս շարունակական իրավիճակում, երբ Ադրբեջանը անտեսում է դիվանագիտական հորդորներն ու միջազգային դատարանների որոշումները, հնարավոր է Վաշինգտոնը պատժամիջոցներ կամ հարկադրանքի այլ միջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ։ Well, I would say, first of all, we've made very clear that there can be no military solution. Նախ նշեմ, մենք շատ հստակ ասել ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկա որևէ տարաձայնությունների ռազմական լուծում չի կարող լինել։ Եվ մեր դիտարկմամբ լինի դա հրադադարի խախտում, շատ ագրեսիվ հռետորաբանություն, թե ապատեղեկատվություն, այս բոլորը անօգտակար են խաղաղ գործընթացին։ Մեր ուշադրության կենտրոնում այս պահին խաղաղ գործընթացն առաջ մղելն է։ Our focus right now is trying to advance the peace process. We were hosting a number of meetings. Մենք հյուրընկալում էինք արտաքին գործերի նախարարների մի շարք հանդիպումներ։ Եվրամիությունը հյուրընկալեց որոշ հանդիպումներ առաջնորդների միջև, եւ մենք զգացինք, որ այդ հանդիպումներում որոշակի առաջընթաց կա։ Վերջերս առաջընթացն ավելի դանդաղ է, եւ մենք հուսով ենք, որ այն կարող է վերադառնալ ու իր հունի մեջ մտնել ավելի արագ առաջ շարժվելու համար։ Դա կարող է լինել Միացյալ Նահանգների հովանու ներքո, մենք շատ ուրախ կլինենք դրա համար, բայց եթե երկու կողմին էլ հարմար կլինի այլ միջնորդների հետ աշխատել, մենք ուրախ կլինենք աջակցել նաև դրան։ Այն, ինչ իսկապես ցանկանում ենք, առաջընթացն է խաղաղ գործընթացի տարբեր մանրամասների վերաբերյալ, եւ մենք պատրաստ ենք աջակցել դրան ցանկացած ձևով, որը երկու կողմի համար էլ ընդունելի կլինի առաջընթացի համար։ I was asking this because I recall your first interview, right? Ես հարցրի պատժամիջոցների մասին, քանի որ հստակ հիշում եմ ձեր ելույթը, երբ Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա։ Դուք այն ժամանակ Միացյալ Նահանգների դեսպանն եք այդ երկրում եւ հստակ ասացիք, որ Ռուսաստանի հետ նախկին հարաբերությունները չեն լինի, քանի դեռ այդ երկիրը շարունակում է իր վնասակար դերը միջազգային ասպարեզում։ Նույնը մենք լսեցինք անցած սեպտեմբերին, երբ Ադրբեջանը հարձակվեց Ղարաբաղի վրա։ Փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայանը կոնգրեսում հայտարարեց, թե Ադրբեջանի հետ հարաբերությունները նախկինի պես չեն լինի, քանի դեռ խաղաղության պայմանագիր չի ստորագրվել, բայց մենք Միացյալ Նահանգներ Ադրբեջան հարաբերություններում էական փոփոխություն չտեսանք, ոչ էլ պատժամիջոցներ։ Փաստացի երկու դեպքում էլ նույն իրավիճակն էր։ Ամերիկայի կարմիր գծերը խախտվել էին, Միացյալ Նահանգներում նույն վարչակազմն էր, օգտագործվել էր միևնույն բառապաշարը, բայց եղան տարբեր արդյունքներ։ Ինչու՞։ Well, I would say that first of all, Դե ես առաջին հերթին կասեի, որ խոսքը թե հարաբերությունները նախկինի պես չեն լինելու, ենթադրում է գործունեության եւ ներգրավվածության լայն շրջանակ։ Եվ ես կասեի, որ սեպտեմբերից Միացյալ Նահանգներում որոշակի զսպվածություն է եղել Ադրբեջանի հետ ներգրավվածության եւ գործունեության առումով, բայց միայն այն պատճառով, որ հարաբերությունները սովորականի պես չեն, չի նշանակում, որ մենք դադարում ենք խոսել այդ երկրի հետ։ Այն, ինչ մենք փորձում ենք անել, ներգրավելն է այն ձևով, որը հուսով ենք կարող է խրախուսել ու նպաստել բանակցությունների սեղան վերադառնալուն, այնպես որ ներգրավվածության իսպառ դադարեցումը մեզ առաջ չի տանի այս հարցում։ Մենք դեռ պետք է խոսենք մարդկանց հետ, պետք է փորձենք խրախուսել նրանց, եւ հենց հիմա դա ենք անում, փորձում ենք խրախուսել ու խթանել։ Մենք խոսում ենք նաեւ տարածաշրջանային խաղացողների հետ։ Թուրքիան նրանցից մեկն է, այլոք էլ կան, եւ մենք ուզում ենք նաեւ նրանց համաձայնությանը հասնել խաղաղ գործընթացում առաջընթացը խրախուսելու առումով։ Դա հեշտ չի լինելու։ Այդ օրինակ հարցերը երբեք հեշտ չեն լուծվում։ You don't have a peace process with your friends. Ջեյմս Բեյքերը ժամանակին ասել է. «Խաղաղության շուրջ ձեր բարեկամների հետ չեք բանակցում, այլ ձեր հակառակորդների»։ Դա երբեք հեշտ չի լինում, բայց դա այն գործընթացն է, որը կարծում եմ աներևակայելի կարևոր է տարածաշրջանի համար։ And we hope that we can continue to incentivize some sort of move forward on that. Does Mr. Aliyev agree to Արդյոք պարոն Ալիևը համաձայն է աշխատել ու շարունակել առաջ գնալ ամերիկյան միջնորդությամբ։ First of all, my understanding, and I'm not sitting in Baku and don't talk to President Aliyev, but I would say my understanding is he. Ես Բաքվում չեմ եւ չեմ խոսում նախագահ Ալիևի հետ, բայց կասեմ, որ իմ ընկալմամբ նա եւս ասել է, որ կցանկանար խաղաղության պայմանագիր կնքել։ Նա նաեւ հրապարակավ է դա հայտարարել։ Եվ մենք ուրախ կլինենք տեսնել գործընթացի առաջ խաղացում ցանկացած միջնորդական ձևաչափով, որին համաձայն կլինեն երկու կողմերը։ Մենք որևէ մեկին չենք մղում վերադառնալ Միացյալ Նահանգների միջնորդությանը, եթե նրանք դա
չեն ցանկանում, բայց դա չի նշանակում, որ առաջընթաց չպետք է լինի։ Find a way forward that both sides are comfortable with, that they feel they can make progress on, and we're happy to support that in any way we can. Մենք հուսով ենք, որ կողմերը կարող են գտնել առաջընթացի այն ճանապարհը, որը երկուսն էլ հարմար կգտնեն, եւ մենք ուրախ կլինենք աջակցել դրան ամեն կերպ։ Մեր հատուկ բանագնացը Լուի Բոնոն շարունակում է անել հնարավորը։ Նա այստեղ էր անցյալ ամիս, խոսել է Հայաստանի կառավարության հետ, նաեւ մեկնել է Բաքու ու խոսել Ադրբեջանի կառավարության հետ։ Բաքվի հանդիպումները լավ են անցել, եղել են կառուցողական։ Պետքարտուղար Բլինքենն անցած շաբաթ շատ կառուցողական հեռախոսազրույց ունեցավ նախագահ Ալիևի հետ։ Նրանք քննարկել են բոլոր հարցերը, որևէ մեկին անդրադառնալուց չեն խուսափել։ Մենք շարունակում ենք ներգրավել եւ այն, ինչի հույսն ունենք, փորձելն է խրախուսել ու խթանել խաղաղ գործընթացի առաջխաղացումը։ Moving forward on the peace process. And it's evident that Armenia faces threats not only from its neighbors. Ակնհայտ է, որ Հայաստանին վտանգներ են սպառնում ոչ միայն իր հարևաններից, այլև Ռուսաստանից, որն իր ազդեցության գոտում ցանկացած փոփոխություն ընկալում է որպես գոյութենաբանական սպառնալիք, դրանից բխող ծանր հետևանքներով, ինչը տեսանք Վրաստանում, հիմա էլ Ուկրաինայում։ Այժմ, երբ Հայաստանը սառեցրել է անդամակցությունը ՀԱՊԿ-ին, արդեն իսկ մտահոգիչ զգուշացումներ ենք լսում Մոսկվայից։ Երբ Ռուսաստանն անցնի կոշտ քայլերի, կոնկրետ ինչ միջոցներ կարող է նահանգները ձեռնարկել պաշտպանելու Հայաստանին։ I don't want to speculate on hypothetical things that could happen. Չի ցանկանա խոսել հիփոթետիկ բաների շուրջ, որոնք կարող են տեղի ունենալ։ Միգուցե այն, ինչ կարող եմ անել, մի փոքր խոսել այն մասին, թե ինչ ենք մենք հիմա անում, որպեսզի օգնենք Հայաստանին լինել ավելի ուժեղ ու անկախ։ Մենք Հայաստանին խորհուրդ չենք տալիս խզել հարաբերությունները որևէ երկրի հետ։ Մեր տեսակետն այն է եւ իմ անձնական տեսակետը, որպես դիվանագետի, ով նախկինում ծառայել է նախկին խորհրդային միության տարածքում, այն է, որ որքան շատ ընկերներ, գործընկերներ, դաշնակիցներ ունենաք, որքան ավելի շատ առևտրային գործընկերներ ունենաք, որքան ավելի շատ արտահանման շուկաներ ունենաք, այնքան ավելի ուժեղ կլինեք, որովհետև դա նշանակում է, որ ոչ մի երկիր չի կարող ձեզ այդ հարաբերությունների պատանդը դարձնել։ Armenia has identified to help it diversify its contacts. Այսպիսով մենք հիմա փորձում ենք Հայաստանի հետ աշխատել այն ոլորտներում, որոնք Հայաստանն է մատնանշել, օգնելու դիվերսիֆիկացնել իր շփումները, ոչ թե կտրել մեկը կամ մյուսը, այլ դիվերսիֆիկացնել։ Մենք մի քանի բան ենք անում այդ ոլորտում։ Մեկն այն է, որ մեր գյուղատնտեսության նախարարությունը եւ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունն աշխատել են օգնելու Հայաստանին բարելավել սեփական բերքատվությունը, որպեսզի ստիպված չլինեք այդքան շատ հիմնական ապրանքներ ներմուծել։ Օգտակար է նաև բերքի պահեստավորումը, քանի որ դուք կարող եք գնել պարենային ապրանքներ, երբ դրանք ավելի էժան են եւ կարող եք պահել մինչեւ դրանց կարիքը ունենաք, գուցե երբ ավելի թանկ կլինեն։ Սրանք հիմնական ոլորտներն են, որոնք օգնում են երկրին պարենի տեսանկյունից ավելի անկախ դառնալ ու ստիպված չլինել հույսը դնել այս կամ այն երկրի վրա։ Մենք նաև փորձում ենք օգնել Հայաստանին էներգետիկ առումով։ Օրինակ, Հայաստանը սկսում է ավելին անել վերականգնվող էներգետիկայի ոլորտում եւ մենք փորձում ենք աշխատել Հայաստանի հետ օգնելու նրան այս ճանապարհին։ Նաև փորձում ենք օգնել Հայաստանին դիտարկել, թե ինչ կարող է լինել Մեծամորի ատոմակայանի փակումից հետո, մոտ 1 տասնամյակ անց։ Մենք փորձում ենք ուղիներ փնտրել Հայաստանը դարձնելու ավելի ուժեղ, ավելի անկախ, որ երկիրը ունենա բազմազան աղբյուրներ եւ առևտրային գործընկերներ, ինչը նրան թույլ կտա ունենալ ճկունություն եւ ազատություն, հույսը մեկի վրա չդնելու եւ արդյունքում մեկի հարկադրանքի տակ չլինելու համար։ And ultimately be under the dictates of one. Yeah. And on Karabakh last November, Undersecretary of State James O'Brien again. Ղարաբաղի մասին անցած նոյեմբերին փոխպետքարտուղար Ջեյմս Օ'Բրայանը տեղեկացրեց կոնգրեսին, որ պետքարտուղար Բլինքենը հանձնարարել է անկախ հետաքննություն անցկացնել Ղարաբաղում տեղի ունեցածի շուրջ, ներգրավելով թե ամերիկացի, թե անկախ հետաքննողների։ 6 ամիս է անցել։ Այդ փաստահավաք առաքելությունն ավարտվել է, եթե այո, ինչ է պարզվել։ We have been working on that fact-finding. We have not yet taken the information and put it into a report, so I don't have anything to report on. Մենք աշխատել ենք այդ փաստահավաք առաքելության վրա, բայց այդ տեղեկատվությունը դեռ զեկույցի չի վերածվել։ Ուստի ոչինչ չունեմ այդ մասին հայտնելու, բայց այն, ինչ ես կարող եմ ձեզ ասել, հետևյալն է։ Մենք մինչ այդ աջակցում ենք Ղարաբաղից տեղահանվածներին։ Ակնհայտ է, որ մենք շատ մտահոգված էինք այն մարդկանց անվտանգությամբ ու բարեկեցությամբ, ովքեր ստիպված են եղել փախչել լեռներ
Լեռնային Ղարաբաղից Հայաստան։ Եվ անձամբ ես իսկապես տպավորված եմ այն անհավանական աջակցությունից, որ ստացել է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Հայաստանի ժողովրդից ընդհանրապես ու նաև ակնհայտորեն Հայաստանի կառավարությունից։ Ես ճամփորդում եմ ամբողջ Հայաստանով եւ սեպտեմբերից ի վեր միշտ զրուցել եմ Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների հետ, որպեսզի տեսնեմ, թե ինչ կարիքներ ունեն։ Ապա զեկուցեմ դրա մասին։ Ու ես լսում էի, որ թեև իհարկե դժվար է ու ես չեմ պատրաստվում ձևացնել, որ դա հեշտ բան է, ես նաև լսել եմ աջակցության անհավանական պատմություններ մարզերից, նույնիսկ Հայաստանի հեռավոր շրջաններից։ I also have heard incredible stories of support from regions, even far-flung regions of Armenia. People are opening up their hearts, their schools. Մարդիկ բացում են իրենց սրտերը, իրենց դպրոցները եւ փորձում են հնարավորինս աջակցել մարդկանց։ Այդուհանդերձ կան որոշ մարտահրավերներ եւ մենք շարունակում ենք միջոցներ տրամադրել դրանք հաղթահարելու համար։ Փաստորեն պետքարտուղար Բլինքենը Բրյուսելում հանդիպման ժամանակ նշեց, որ սեպտեմբերից ի վեր մենք մոտ $7.5 միլիոն ենք հատկացրել տեղահանվածներին աջակցելու համար եւ մենք դիտարկում ենք այլ քայլեր։ Առաջինը հոգեբանասոցիալական աջակցությունն է։ Երբ ես զրուցում էի Լեռնային Ղարաբաղից եկածների հետ, նրանք հատկապես ավագ սերնդի ներկայացուցիչները, որոնց համար այս ամենը շատ տրավմատիկ է, ինձ պատմում էին, որ դեռ տառապում են անորոշությունից ու անհանգստությունից։ Ուստի մենք մեր միջոցների մի մասը ներդնում ենք, որ նրանք կարողանան օգտվել հոգեբանական աջակցությունից։ Մենք նաև փորձում ենք աջակցել երիտասարդ սերնդի ներկայացուցիչներին։ Ես հանդիպեցի մի քանի երիտասարդ տեղահանվածների, ովքեր ասացին, որ իրականում կցանկանային անգլերեն սովորել։ Այսպիսով փորձում ենք օգտագործել որոշ ռեսուրսներ Միացյալ Նահանգների մեր շատ ակտիվ ու առատաձեռն Սփյուռքի համայնքից, որն իսկապես ցանկանում է օգնել։ Փորձում ենք գտնել ուղիներ, որոնցով կարող ենք աշխատել նրանց հետ, աջակցելու անգլերենի ինտենսիվ դասընթացներին երիտասարդ տեղահանվածների համար, ովքեր հնարավոր է ցանկանան աշխատել սպասարկման, զբոսաշրջության ոլորտում եւ դրա համար անգլերենի իմացության կարիք ունեն։ Դա ընդհանրապես մեկ օրինակ է։ Intensive English language courses for young displaced persons who may want to work in the service sector, the tourism sector, and need English skills to do that. That's just one example. Մյուս ոլորտը, որի վրա մենք փորձում ենք կենտրոնանալ, եւ ես գիտեմ, որ Եվրամիությունը, ինչպես նաեւ մեր մյուս դոնորները, բավականին շատ բան են անում այս հարցում։ Կացարանների հարցն է։ Դա Հայաստանում երկարաժամկետ ու բարդ խնդիր է, քանի որ շատ վայրերում բնակֆոնդը արդեն բավականին սուղ է։ Ուստի մենք աշխատում ենք աջակցել բնակարանային այլընտրանքների զարգացմանը, որպիսի տեղահանվածները կարողանան ավելի երկար մնալ իրենց կացարաններում։ Ժամանակավոր կացարաններում տեղավորվելը շատ կարևոր էր նրանց այստեղ գալու սկզբնական շրջանում, բայց հիմա ավելի երկարաժամկետ կացարանի կարիք ունեն եւ մենք այս հարցում փորձում ենք օգնել Հայաստանի կառավարությանը եւ սոցիալական մյուս ծառայություններին։ Սրանք ընդհանրապես մի քանի հարցեր են, որոնց վրա մենք աշխատել ենք սեպտեմբերից։ Երկու ճշտող հարց։ Միացյալ Նահանգներում հստակ գնահատական կա Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտում էր, թե զանգվածային տեղահանում։ Ոչ, չունենք այդ գնահատականը։ Մասամբ դա էր պատճառը, որ մենք անում էինք հարցազրույցներ եւ զրուցում տեղահանվածների հետ։ Մենք խումբ ունեինք, նրանք աշխատում են, բայց դեռևս դրա վերաբերյալ որևէ հայտարարությամբ հանդես չեն եկել։ Այնպես որ ոչ։ Բայց կարող եմ ասել, թերևս դրա հակառակ կողմից, որ ըստ միջազգային իրավունքի նրանք, ովքեր փախել են, պետք է կարողանան վերադառնալ եւ ապրել ապահով միջավայրում։ Վերադարձի իրավունքը մի բան է, որին Միացյալ Նահանգները աջակցում է եւ մենք իհարկե շատ պատրաստական ենք աշխատել այլ միջազգային կազմակերպությունների հետ, փորձելով տեսնել, թե արդյոք կարող ենք գտնել ճանապարհ, որ նրանց համար ինչ-որ պահի հնարավոր լինի վերադառնալ։ To find the possibility of them to be able to return at some point. There was no mention. Ձեր խոսքում, ինչպես նաև Բրյուսելում պետքարտուղար Բլինքենի ելույթում որևէ հիշատակում չկար այս մարդկանց սեփական հայրենիքում անվտանգ եւ արժանապատիվ ապրելու իրավունքի մասին։ Արդյոք սա նշանակում է, որ Միացյալ Նահանգների աշխարհում մարդու իրավունքների առաջատար ջատագովի համար Ղարաբաղի ու այնտեղի ժողովրդի հարցն այլևս համարվում է լուծված եւ հիմնական ուշադրությունն այժմ կենտրոնանալու է ֆինանսական աջակցության տրամադրման վրա, որպեսզի այդ մարդիկ վերաբնակվեն Հայաստանում։ No, I wouldn't say that we think it's completely resolved. Obviously there are a lot. Չի ասի, թե մենք կարծում ենք, որ այն ամբողջությամբ լուծված է։ Ակնհայտ է, որ կան բազմաթիվ խնդիրներ, որոնք ամբողջությամբ լուծված չեն։ Եվ ինչպես ասացի, մենք իսկապես պաշտպանում ենք վերադարձի իրավունքը։ Պետք է ասեմ, սակայն, որ այժմ բավականին շատ տեղահանվածների հետ զրուցելուց հետո տեսնում ենք, որ նրանք վերադարձը անվտանգ չեն համարում։ Ուստի մենք պետք է ընդունենք, որ միջավայրը, որն անհրաժեշտ կլիներ նրանց վերադարձի եւ անվտանգ զգալու համար, ներկայումս գոյություն
չունի։ Եվ հետևաբար դա է պատճառներից մեկը, որ մենք կենտրոնանում ենք այստեղ նրանց աջակցելու վրա, քանի որ այս պահին դա է իրատեսական տարբերակը։ Բայց դա չի նշանակում, որ մենք բացառում ենք այդ հնարավորությունը ապագայում եւ մենք շատ բաց ենք աշխատելու միջազգային հանրության հետ ուղիները քննարկելու համար։ Դուք նշեցիք միջազգային համայնքի հետ աշխատանքը։ Ես կուզեի հարցնել Ադրբեջանի կառավարության մասին։ Պատրաստվում եք այս հարցը բարձրացնել եւ պահանջել նախագահ Ալիևից, որ երաշխավորի այդ մարդկանց անվտանգ ու արժանապատիվ կյանքի իրավունքը սեփական հայրենիքում։ Well, I think ultimately if a solution were found that they Կարծում եմ, ի վերջո, եթե լուծում գտնվի նրանց վերադառնալու եւ իրենց անվտանգ զգալու համար, ապա Ադրբեջանի կառավարությունը պետք է դրանում էականորեն ներգրավված լինի։ Այնպես որ հիմա ես պատասխան չունեմ, բայց կարող եմ ասել, որ մենք անշուշտ բաց ենք երկխոսության համար։ And my last question, there is a US Ambassador's Fund to preserve cultural heritage. Եվ վերջին հարցը, դեսպանների հիմնադրամ կա, որը օգնում է պահպանել մշակութային ժառանգությունը ողջ աշխարհով մեկ։ Վերջին նախաձեռնությունը, որի մասին դուք հայտարարեցիք, վերաբերում էր երերույթի տաճարի պահպանմանը։ Տեղեկություն ունեք, թե արդյոք ձեր գործընկերը, որ հիմա ծառայում է Ադրբեջանում, մտադիր է նման քայլեր անել, պահպանելու հայկական մշակույթը Ղարաբաղում, որտեղ ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատականի մշակութային ժառանգությունը վտանգի տակ է, բայց մուտքն այդ տարածաշրջան դեռ սահմանափակված է։ But still entry to the region is restricted. Well, thank you for highlighting that in your last question. Yes, in terms Շնորհակալություն, որ շեշտեցիք դա ձեր վերջին հարցում։ Այո, Հայաստանում ժառանգության առումով ես շատ հպարտ եմ ու կարծում եմ, որ ընդհանուր առմամբ Միացյալ Նահանգների դեսպանատունը շատ հպարտ է, որ մենք կարողացել ենք հաջողությամբ իրականացնել մի շարք ծրագրեր։ Եվ ես իսկապես անհամբերությամբ եմ սպասում աշխատելու նաև երերույթի նախագծի վրա։ Հաջորդ փուլում, երբ նոր առաջարկներ են ներկայացվում նման նախագծերի համար, մենք խնդրել ենք, որ Լեռնային Ղարաբաղի հոգևոր ժառանգությունն էլ դասվի հնարավոր նախագծերի շարքում։ Ու եթե մենք մի քանի լավ առաջարկ ստանանք, հավանաբար առաջնահերթություն կսահմանենք դրանք անելու համար։ in terms of project proposals, and if we get some good ones, I think we will probably prioritize trying to do those. We also, however, Մենք նաև մեծապես աջակցում ենք կարևոր մշակութային ժառանգության պահպանմանը Լեռնային Ղարաբաղում եւ դրա շուրջ։ Ես գիտեմ, որ նման ժառանգություն կան նաև Լեռնային Ղարաբաղին հարակից տարածքներում։ Մենք փորձել ենք խոսել նաև միջազգային կազմակերպությունների միջոցով, որոնք անմիջապես զբաղվում են այս հարցով, որպեսզի փորձենք խրախուսել նրանց դիտարկել այս հարցը։ Եվ անշուշտ Բաքվում մեր դեսպանատունը այս հարցում հավանաբար առաջատարը կլինի, փորձելով գտնել այն ուղիները, որոնցով կարող են օգնել ապահովելու դա։ in trying to figure out ways that they can help ensure that. Many thanks, Madam. Շատ շնորհակալ եմ։ Հաճելի էր ձեզ տեսնել, շնորհակալություն։